Թվիտերն ունի բարոյական պատասխանատվություն Սթապ Ալիև անվան Վարշավի նկատմամբ։ Իր բլոգում նման կարծիքի արտահայտել Ամերիկայի բնակ ինտերնետ բիզնես փորձագետ Հայկ Կայսերյանը, անդրադառնալով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի Թվիտերյան վերջին գրառումներին, որոնք պատերազմ հրահրելու ակնհայտ փորձեր են։ Փորձագետը կոչ է անում սոցիալական ցանցի օգտատերերին համապատասխան նամակարշավ սկսել և Թվիտերի ադմինիստրատորներին կոչ անել արգելափակել Ալիևի Թվիտերյան հաշիվը, քանի որ դա հակասում է սոցցանցի գործունեության սկզբունքներին։ Միաժամանակ մեր հայրենակիցը հատուկ շեշտում է, որ Հայաստանի Հանրապետությունից և Արցախից նման նամակներն ուղարկելն առավել քան կարևոր է, քանի որ Ալիևն իր գրառումներով ուղղակի սպառնալիք է հնչեցնում նրանց նկատմամբ և վտանգում նրանց անվտանգությունը։ Հիշեցնեմ, որ Սթոփ Ալիև անվան Պարշավը սկսել է Ամերիկայի հայդատի հանձնախումբը Facebook և Twitter սոցիալական ցանցերում։ Դրանով հանձնախումբը փորձելու է սոցցանցերի օգտատերերին իրազեկել Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի վրա Ադրբեջանի կառավարության իրականացրած սահմանային հարձակումների հայկական կորուստների մասին։